քննարկում ենք հարցահամար 45-ը ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման մասին օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու եւ վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերին հավանություն տալու մասին հարցը զեկուցող ներքին գործերի նախարարի տեղակալ Արփինե Սարգսյան, համեցեկտիկին Սարգսյան։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, օրակարգային այս հարցով ձեր քննարկմանը ներկայացում օրենսդրական նախաձեռնություն, որով առաջարկում է կարգավորել անհատական շարժունակության տեղաշարժման միջոցների հարության շրջանում առավել հայտնի ինքնագլորների երթևեկության հետ կապված կանոնները, հաշվի առնելով դրանց մեծ տարածումը մեր ընդհանուր երթևեկության մեջ եւ նաեւ այն հանգամանքը, որ այսպիսի միջոցների օգտագործումը առավելապես տարածված է երիտասարդների շրջանում, անչափահասների շրջանում եւ այստեղ կարիք ունենք դաշտը կարգավորելու, հնարավոր նաև բացասական հետևանքները կառավարելու տեսանկյունից։ Նշեմ, որ հիմնականում այս երթևեկության կանոնները շատ պարզ են, տարբեր երկրներ փորձում են առավելապես պարզ կարգավորել, հաշվի առնելով այն հանգամանքը, որ մի դեպքում սա ավելի թեթև տրանսպորտային միջոց է դիտարկվում տեղաշարժման համար, մյուս դեպքում շատ ու շատ դեպքերում վերահսկողությունը բավական դժվար է լինում, եթե շատ բարդ կանոններ են սրանց համար նախատեսվում, ուստի դաշտը ավելի ճկուն կարգավորելու տեսանկյունից հիմնականում մի քանի բաղադրիչներ կան, որոնք որ ենթակայեն կարգավորման։ Առաջինը սուբյեկտային շրջանակն է, թե ովքեր կարող են օգտագործել անհատական շարժունակության միջոցները, ինքնագլորները, մեր դեպքում դրանք 18-ից բարձր տարիք ունեցող մեր քաղաքացիներն են կամ 16 տարեկան այն անձինք, որոնք ունեն AM ենթակարգի տրանսպորտային միջոց վարելու իրավունք։ Շատ ու շատ երկրներում տարիքային շեմերը տարբերակված են, կարող է լինել 14-ը, 15-ը, 17, 18 տարեկանները, բայց մեր դեպքում նաև պարոն Հայաստանի գլխավորությամբ իրականացված քննարկումներում փորձել ենք հնարավորինս պարզ վարչարություն ընտրել, որպեսզի կարողանանք իդենտիֆիկացնել անձանց։ Սա է պատճառը հիմնականում տարիքային այս կազմի ներառմամբ։ Կարող են մինչև 18 տարեկան անձինք օգտագործել այս տրանսպորտային միջոցները համայնքի ավական ու կողմից սահմանված վայրերում, եթե համայնքային հատվածներն են դրանք։ Նախատեսվում է նաև ընդհանուր առմամբ երթևեկության պահանջները, թե որտեղ կարելի է վարել այսպիսի միջոցները, ընդ որում մեր կարգավորումը բրգաձև է, ինչպես ամբողջ աշխարհում, այսինքն առաջնային տեղադրվում է այն գոտիներին, որտեղ որ իրականում պետք է լինեն այսպիսի տրանսպորտային միջոցները։ Դրանք հեծանվային կամ հեծանվահետիոտնային արահետներն են կամ հեծանվորդների համար նախատեսված գոտիները, որոնց բացակայության դեպքում արդեն անցում են կատարում երկրորդ գոտուն, որը կարող է լինել արդեն կողնակները ճանապարհային հատվածներում, իսկ եթե դրանց բացակայությունը կա, ապա այս դեպքում երթևեկելի գոտիներում թույլատրվում է աչամասային տարբերակով։ Հիմնականում այս կարգավորումները համաշխարհային մակարդակում ընդունված կարգավորումներ են, այսինքն որևէ նոր արարություն այս առումով չենք նախատեսում։ Անվտանգային ասպեկտով մենք նախատեսում ենք, որ հատկապես առաքում իրականացնող անձինք, եթե երթևեկվում են մոպեդներով կամ այսպիսի ինքնագլորներով, պարտավոր են կիրառել սաղավարտներ, որոնք որ անվտանգային բաղադրիչ են իրենցից ենթադրում։ Արագության մասով հիմնականում բոլոր երկրների մոտ 20 կիլոմետր ժամ արագության կանոնն է նախատեսված, մեր օրենսդրական փաթեթում եւս այդ նույն մոտեցումը կա, ընդ որում նշեմ, որ երկու դեպք կարող ենք ունենալ, կամ անձինք ունենում են սեփական ինքնագլորները, կամ վարձակալությամբ ընդունում են տարբեր ընկերությունների կոմիս տրամադրված ինքնագլորները, եւ այս դեպքում նախատեսում ենք, որ պետք է ունենան անպայման ստուգաչափման սարքեր, հատկապես ղեկով կառավարվող ինքնագլորների մասին է խոսքը, եւ նախատեսում ենք, որ այս կանոնը ըստ էության պետք է ուժի մեջ մտնի արդեն 25 թվականի սեպտեմբերի 1-ից, հաշվի առնելով այսպիսի սարքավորումների կահավորման համար բավարար ժամանակ տալը նաեւ այսպիսի կազմակերպություններին։ Առավելապես այսպիսին են կարգավորումները, պարոն վարչապետ, երթևեկության կանոնները խախտելու դեպքում նախատեսում ենք նաեւ վարչ հական պատասխանատվություն, բայց ես կցանկանայի հետևյալ ընդգծմամբ ամփոփել նախագծի ներկայացումը, որ այստեղ բնավ խոսքը չի գնում անպայմանորեն պատասխանատվության ենթարկելու մասին ինքնագլորների կանոնները խախտելու համար։ Այստեղ շատ կարևոր է ձևավորել այնպիսի մշակույթ, որը թույլ կտա կանոնակարգված երթևեկություն ապահովել, հաշվի առնելով տարածվածությունը այսպիսի միջոցների եւ նաեւ այն հանգամանքը, թե ովքեր են հիմնականում շահառուները այս ինքնագլորների։ Թերևս այսքանը խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ, Տիկին Սարգսյան։ Այսինքն ես նախագիծը միայն ինքնագլորների հետ կապված հարաբերություններն է կարգավորում, այլ միջոցների հետ կապված կարգավորումներին չենք անդրադառնում։
Մենք բացառապես ինքնագլորների վերաբերյալ ենք արգավորումները նախատեսել, պարոն վարչապետ, մի բացառություն կա անվտանգային կանոնների մասով, եթե խոսքը գնում է առաքում իրականացնող անձանց, որոնք համանման միջոցներ օգտագործելիս պարտավոր են օգտագործել սաղավարտներ, եթե սաղավարտներ չեն օգտագործում, բնականաբար ինքնագլորներով, թե նաև հեծանիվներով, հեծանիվներով եւ նաեւ մոպեդներով, եթե առաքում են իրականացնում։ Հիմա մեր օրենքով պարտադիր չէ, այսինքն սաղավարտների կրումը պարտադիր չէ։ Շատ լավ։ Ընդհանրապես ես կարծում եմ, որ այո, մենք պետք է այս ոլորտը կարգավորենք, որովհետև նաև մյուս կողմից մենք խրախուսում ենք, եթե կարելի է մեր իրականության մեջ ասել, այլընտրանքային տրանսպորտային միջոցների օգտագործումը եւ կիրառումը, բայց նաև մի կողմից մենք պետք է դրա համար իրատեսական հնարավորություններ ստեղծենք, բայց մյուս կողմից էլ պետք է կարգավորենք, որպեսզի իսկապես խնդիրներ չառաջանան։ Եվ կարծում եմ, որ նաև կարևոր է, որ նման օրենսդրական նախագծերը իհարկե խորհրդարանում կքննարկվեն եւ նաև լայն հանրային քննարկում էլ անցնեն, որովհետեւ շահառուների տարբեր խմբեր կան, ովքեր առնչվում են այս խնդրի հետ, եւ որպեսզի կարողանանք իսկապես կանոնակարգված եւ քաոտիկ իրավիճակները կարողանանք հաղթահարել։ Խնդրեմ հարցեր, դիտարկումներ համեցեք, պարոն Գրիգ։ Բայց ես կարծում եմ, որ մենք հաջորդ փուլում կամ մոտակա ժամանակները պետք է ապահովագրության հարց դնենք կազմակերպիչների առջև, որովհետև սա նաև երրորդ անձանց վնասների պատճառման աղբյուր է։ Առնվազն այդ տրամաբանության մեջ, օրինակ, որևէ խնդիր չկա, ընդ որում կազմակերպիչները նույնականացված են, եւ այդ ծառայության մեջ կարծում եմ պետք է նաև այդ վճարը մտնի եւ կազմակերպվի լիալ աշխատող ապահովագրություն։ Դա նաև կբերի նրան, որ կազմակերպիչները ամեն ինչ կանեն, որպեսզի երթևեկությունը անվտանգ լինի, իրանք կսկսեն կարգավորել եւ դնել կանոններ, որոնք հնարավորություններ կտան բացառել դեպքերը, որոնք հանգեցնելու են այդ թվում վնասներ երրորդ անձանց։ Ես շատ եմ տեսել, որ այդ մեքենաներին հարվածում են կամ գույքային վնասները ակնհայտ տեսանելի է այս սերվիսի հետ կապված։ Հիմա ենթադրենք այդ ինքնագլորները, ես ինչքան հասկանում եմ, հավելվածով յուրաքանչյուրը կարա փողոցից վերցնի եւ վարի։ Հիմա եթե ինքը հարվածումավոր է մեքենայի, դրա պատասխանատվությունով ա կրում։ Ուրեմն կազմակերպիչ պետք է։ Չէ, բայց հիմա ոնց է այդ, այսինքն ով ենթադրենք, հիմա ես ինչքան հասկանում եմ, որևէ երեխան նույնպես կարող է այդ հավելվածից օգտվելով վերցնի գնա, եթե հանկարծ որևէ գույքային վնաս պատճառեց, հիմա երեխայի ծնողի մոտ պետք է գնա, ասենք ավտոմեքենայի տերը, ասի, որ իմ ավտոմեքենայի հարցը լուծի, հա, էտա հարաբերություն։ Պաստորեն, ըստ էության սովորական քաղաքացիական իրավական վեճադառնում, բայց տեխնիկապես կարծում եմ դա անհնարին է, որովհետև այդ դեպքում է, եթե արձանագրվի, բայց այդ սերվիսում 90% դեպքերը չեն էլ արձանագրվում, որովհետև կանգնած մեքենա է, ինքը գալիս է խփում, բնականաբար դեպքը չի արձանագրվում։ Իսկ տվյալ դեպքում, այն դեպքը, որը ես եմ ենթադրում, որ կարելի է դիզայնանել, այդ վթարի պարագայում, եթե գույքի տերը տեսնում է այդ ինչ միջոցով է հարվածել, արդեն օպերատորը դառնում է պատասխանատու այդ վթարի համար կամ այդ դեպքի համար։ Իրանց որ այդ GPS-ներ էլ կան, ենթադրում եմ հետո կարելի է նույնականացնել, արդյոք այդ դեպքը էտա եղել, թե այդ չի եղել, այսինքն սկզբունքորեն այդ եմ ասում, սկզբունքորեն իրագործելի է, այսինքն հետո չեն ասի, չեն կարող ասել, չէ, մեր բանը չի, ինքնագլորը չի եղել, ուրիշ մեկն է եղել, որովհետև եթե համենայն դեպս նույնականացման հնարավորություն կա GPS-ով եւ այդպես շարունակ։ Համեցեք։ Եվ անձի նույնականացման հարցել չի ծագում, թե ով ա եղել, այդ արդեն իրանք հարաբերությունները կպարզեն։
Պան վարչապետ, պան Գրիգորյանի նշված դիտարկման շրջանակներում ասեմ, որ տարբեր երկրներ ապահովագրական գործիքակազմեր կիրառում են այս դեպքում, բայց պետք է նաև համադրելի պայմաններն էլ հասկանանք, որովհետև ավելի խիստ գործիքակազմեր այդ թվում շահագործողների համար հատուկ վկայականներ, այսպիսի միջոցները շահագործելու կամ ապահովագրական գործիքակազմ կիրառում են այն պայմաններում համակցված, երբ որ կան համապատասխան վայրերը, որտեղ որ շատ ավելի հեշտ և տրամաբանական է հարցի լուծումները գտնել, որովհետև եթե մենք խոսում ենք ընդհանուր երթևեկելի գոտում հարաբերությունների մասին, այստեղ արդեն տարբեր դրվագներով քնչական կոմիտեի կողմից կան նախաձեռնված քրեական վարույթներ, որտեղ արդեն հիմնականում ֆիզիկական վնաս պատճառելու մասին ենք խոսում, բայց եթե թույլ կտաք, ապահովագրության անդրադառնանք երկրորդ փուլում, որովհետև նախնական պետք է մտնենք դաշտ, փորձենք մշակույթը ձևավորել, այնուհետև նոր այլ լրացուցիչ զսպող մեխանիզմներ նախատեսել։ Հա, փոխվարչապետը հենց դել նկատի ուներ, որ այո, դաշտը պետք ավելի լավ պատկերացնենք և ճիշտ նախագծենք, որպեսզի նաև աշխատի։ Խնդրեմ այլ դիտարկումներ չկան, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգ սպառված է, բայց ես Սյունիք կատարած այցի արդյունքներով դրամփակ ֆորմատով մի աշխատանքային հարցեր կան, որ քննարկում ենք։